Jocaur Barepsis, Hunsec, Jocaur, Augustosi Tasninin, Muntusecat Zekilel, Hava Kharats, Gurgen Nersisiana, Handi Palamez, Yekala Vercho, Hosala Salaunce Ketsik, Hava Kmeklian, Ketsik Emishe Bete Kakiak, Zerharce Lucelu, Jocaur, Mengduzna Satminshe Bete Laratala, Ansat, Shapatoren Tusecat Zekilel, Հասե մենք միշե բետը լրացալա, ոզում հինչացիմ, ժգորդ, սոր ժամը վեցին իրատուսը կյամ հրապարակը, գուրգեն ներսիսյարն աթա առայի Քարությունյանն ատուսկյա, այսքան ժգորդին պատասխանը ոյնակ տա, սե մենք լուսացալա, Ժողովուրդ, տինս տումըք տներումը հինչ անի, պերիք տուսկյակ, տսնակ կոնկրետ վերջումը հինչ ա իննալի, մին պեն ասին, իննա ամեսա շորջապակմա մեջըն ու պլուս ենա պահեսներ կան, սոցապին պահեսներում նա հելոտրասին պահեսներում Գուրգեն Ներսիսյանին, կանչել ենք տամ, կյա այսքանին պատասխանը տա, այսքան ժողովրդին պատասխանը տա, մինը Արայիկ Հարությունյանը նախ դտուս չկյալու, վերջի մոմենտ Գուրգեն Ներսիսյաննա տուս կյալու, քանի որ ասալա քեցիկ մին շեպքից հետո կկյալ, սե սոր շեպետը լրացալա, օգոստոսի սոր 26-նա, դե ժողովրդ, ժամը 6-ին իրա, ես ձեզ դուք սպասելու եմ.